Քրեական դատավարությունը գրքի 78-րդ հոդվածը ասում է, որ քրեական դատավարությունը որպես դժողի քաղաքացիական այսօրի քաղաքացիական պատասխանատու ներկայացուցիչներ կարող են մասնակցել հաստաբանները եւ դատավարությանը համապատասխան մասնակցի կողմից դրված լիազորագիր ունեցող այլ անսպարբերաբար կամ վճարովի հիմունքներով մատուցվող ծառայություն կարող է իրականացնել միայն հաստաբանը։ Եկին Պողոսյանը պարբերաբար դատավարություններում մասնակցում է որպես դուրի ներկայացուցիչ, ինչը արդեն այս դատավարությունում դարձանում է նրա այդպիսի կարգավիճակում մասնակցությունը։ Նախ շնորհակալ եմ իրավական սեմինարի համար, որը կարծում եմ բոլորին շատ հետաքրքիր է, բայց ես իրը պարոն Անունյանը միգուցե եւ ինձ շատ ասիրում, շատ ատեսում, դրա համար պատկերացնում, որ ես պարբերաբար եմ ես միսին մասնակցում, երևի նոր իրալի զրուցեցի, տենց հիշվել այն մարդակինը։ Ուրեմն այս միսին առաջի անգամ եմ մասնակցել այո պարբերաբար, շատ բան լինում եմ ձեր հետ։ Եվ որևէ բան, չի բացառում իրավապաշտպան հասարակական կազմակերպությանը, որի ուժով քաղաքացին դիմել է իրավական աջակցություն ստանալու նպատակով, որպեսզի կազմակերպությունը իդեմս նախագահի, իդեմս մեկ այլ փաստաբանի, որովհետև վերալիազորման իրավունքով ապրվում լիազորագրել է, եւ մենք ունենք բազմաթիվ նման դեպք։ Այն, որ իմ անձը անցանկալի ահա մյուս կողմի համար, եւ ինքը չէին ուզում, որ որևէ մեկը տար լիազորագրի, ուրեմն պետք է չընդունեին այն պատճառները, որ մարտի մեկի գործող ուժողներ չլինեին, որոնք հետագայում դիմեին իրավապաշտպան կազմակերպությունների, ուրեմն թող իրանք ծնելու պատճառները խոսան եւ ոչ թե ուղղակի հաստատ ներվել են, որպեսզի ես չմասնակցեմ այս միստերին։ Պարոն Սուրեն Հովանիսյանը դիմել է մեր կազմակերպությանը, նախընտրել է իմ մասնակցությունը եւ որևէ բան չի արգելում, որպեսզի ես մասնակցեմ։ Եթե այլ իրավական սեմինար կլինի, սիրով կմասնակցենք։ Մեկ այլ շնորհակալ եմ։ Հաստաբանության մասին օրենքի փոփոխություն, երբ որ եղել է փոփոխությունները մտել են ուժի մեջ, նախատեսել է շատ պարզ կոնցեպտ։ Հայաստանի Հանրապետությունում իրավապաշտպանությունը որպես արհեստ, որպես մասնագիտություն կարող են իրականացնել միայն փաստաբանները, չեն կարող իրականացնել այլ անձինք։ Ինչի համար? Որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը երաշխավորում է որակյալ իրավաբանական օգնություն։ Ցույց գործով չի կարող ներկայացուցիչ լինել հասարակական կազմակերպություն, եւ որևէ գործով չի կարող ներկայացուցիչ լինել դատավարական ներկայացության տեսակետից եմ ասում, որևէ կազմակերպություն։ Ես ներկայացնում եմ ինչ-որ փաստաբանական գրասենյակ, բայց ներկայանում եմ եւ լիազորված եմ որպես պաշտպան հանդես գալ, որպես փաստաբան Արամ Օրբելյան, եւ ոչ թե որպես XYZ ընկերության կոնցերն դիալոգ ընկերության ինչ-որ աշխատակից։ Այսինքն ներկայացնում եմ միշտ անհատը։ Եթե անհատը ունի փաստաբանի կարգավիճակ, որևէ խնդիր այստեղ չի առաջանում երբեք։ Կա դարձն հայերեւի իրավական սեմինար, ուրեմն չկա նման օրենք, որը որևէ իրավապաշտպան կազմակերպության գրանցման համար պարտադրում է, որ մարդ լինի փաստաբան։ Ինչ վերաբերում է նրան, որ պետք է իրավապաշտպան կառույցի ղեկավարը լինի իրավաբան եւ փաստաբան, որպեսզի կարողանա որակյալ ծառայություններ մատուցի, այդ դեպքում նույնիսկ ձախ չնայելով ասեմ, բազմաթիվ փաստաբաններ կան, որոնք չեն կարողանում որակյալ իրավական աջակցություն ստանալ եւ իրավապաշտպան լինել։ Իրավապաշտպան եւ փաստաբան շարունակեն սեմինարը, չնայած ավելի լավ մտնոլորտում կարող են, երբ որ իրավապաշտպան կազմակերպությանը անվանում են XYZ, ընդամենը 3 բաղկացուցիչ մասի իմանալու այդ ուղղությամբ, այլ շարունակեմ ալֆա, բետա, գամա, իմ ինտելեկտը թույլ է տալիս, այսինքն դատարան նկատողություն չարել։ Սա ես ընդունում եմ որպես խտրական եւ շատ վատ վերաբերմունք դեպի իրավապաշտպան կազմակերպությանը։ Չկա օրենք, որը արգելում է, ինչ վերաբերում է պարբերականությանը, ես չգիտեի, որ մյուս կողմի ձախ կողմում նստած փաստաբանները ուշ-ուշով հետարվում են իմ մասնագիտական գործունեությունը ու պարբերաբար որտեղ են հայտնում։ Այո, մեր կազմակերպության դիմաց քաղաքացիների համար հնարավոր է լինում, որ փաստաբանները ներկայացնան ինձ, որևէ բան չարգելում, որպեսզի կազմակերպության ղեկավարը ինձ ևս ներկայացնի։ Եվ չեմ կարծում, որ սա կարող լինել ոչինչ։ Սա ընդհանրապես մյուս կողմի կամայություն է, հաշվի առնելու իմ հասարակական գործունեությունը, հաշվի առնելու իմ սուր քննադատությունը մյուս կողմի վերաբերյալ, ուղղակի վերջիններս իրեն անձնական մոտիվներից չեմ ուզում, որ ես մասնակցեմ մեդիատական իսկերին։ Ես գտնում եմ, որ եթե
Պարոն Սուրեն Հովանեսյանը ցանկացել է, որպես իր շարերը ներկայացնեմ, ես ներկայացնեմ, ես շնորհակալություն։ Դատարան արձանագրում է, որ դուժող Սուրեն Հովանեսյանը տվել է իր համաձայնություն առ այն, որ իր շահերը դատարանում ներկայացնի Մարինա Հրանտի Պողոսյանը։ Պաշտպանության կողմը չի վկայացրել այնպիսի հանգամանք, որը համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքական դատավարության արեգակի 93-րդ հոդվածի կարող է խոչընդոտել քաղաքացի Մարինա Պողոսյանի մասնակցությանը որպես Սուրեն Հովանեսյանի շահերի պաշտպան, հաշվի առնելով, որ քաղաքական դատավարության արեգակի 78-րդ հոդվածի համաձայն որպես դուժողի ներկայացուցիչ կարող են համբերել փաստաբանները եւ դատավարության համապատասխան անձի կողմից տրված վերաբերյալ ունեցող այլ անձի։ Այդ պատճառաբանությամբ դատարանը որոշեց Սուրեն քրեական գործով որպես ուժող Սուրեն Հովանեսյանի ներկայացուցիչ ներգրավել քաղաքացի Մարինա Պողոսյանին։ Չեմ կարծում, որ, այսինքն չէի կարծում, հիմա կարծում եմ, չէի կարծում, որ իմ ներգրավելը կարող է նման առանցքային նշանակություն ունենա եւ իրանց բերի նման հոգի խանգարմունքի։ Սա, գիտեք ինչ, կարծում եմ, սա վախի սինդրոմ է։ Ալումյանը իհարկե ելույթ ունեցավ, Ալումյանի ելույթը համեմեց Արամ Օրբելյանը, Արամ Օրբելյանի ասածը սա իրավական ոչ, չեմ ուզում այդ բառը ասեմ, անգրագիտություն, ասենք ոչ իրազեկվածության պսակներ, երբ որ ասում է իրավապաշտպան կառույցի ղեկավարը պետք է լինի փաստաբան։ Եթե այս մարդիկ չգիտես ինչպես փաստաբան են դարձել, իրանց հայլու մեջ նայելով իրանք էլ երևի զարմացած ասում են, ես փաստաբան եմ, փաստաբան եմ, փաստաբան եմ, մոտները Մանյա Վիլիչը առաջացել, ուրեմն ասեմ, որ փաստաբանը պետք է լինի իրավապաշտպան։ Իրավապաշտպանը պարտավոր չի լինել փաստաբան։ Փաստաբան ընտրել ամուսնանալու պես բան է, մարդ պետք է շատ լավ մտածի փաստաբան ընտրելուց առաջ, եւ խնդրում եմ կամ հորդորում եմ, որ ինքը իր փաստաբաններին ասի, որ սրանից ունենց հայտարարություններ չանեն, որ սենց չչախվեն դատարանում։ Այդ անձիկ երևի թե դիտարկվում են Քոչարյանի թիմի կողմից որպես երկրի լավագույն փաստաբաններ, որոնց վճարվում են իրենք բնականաբար եւ բավական երևի թե լավ, այդպես եմ կարծում, եւ այստեղ ինձ մոտ ես ցավ ապրեցի, որովհետեւ փաստացի այդ երկու փաստաբանները իրենք իրենց իրավական գիտելիքների սնանկությունը ցույց տվեցին ամբողջ հանրության առաջ։ Ասեմ, գործը ձգձգելը մի քանի տեղեցա ձեռք տալիս, գործը ձգձգելը ձեռքա տալիս նաև պիցայակերներին, ինչքան գործը շատ երկարի, այնքան ավելի կորմը շատ կլինի, գործը շատ երկարի, այնքան փաստաբանների միստվար բանակ գումար կաշխատի։ Արդարադատությունից խոսեց նաև Ռոբերտ Քոչարյանը հենց նիստի ժամանակ, նշելով, որ Հայաստանում կան շենքեր, կան դատավորներ, բայց սակայն չկա արդարադատություն։ Թող լավը, այդ դատարանները Էդում նշանակած դատավորներն են մեր տնից բերածնե, հա՞, մեր տնից բերել, իրա ու իրա են բան են, բադեն բադենումով էր Սերժ Սարգսյան անմոռացել է, իրաց դրանց դատավորներն են, այդ կողմ մենք ենք այս դատավորներին բերել, այն ժամանակ լավն էին, որտեղ իրանց պատվերներն էին կատարում, ընդհանրապես վերջինիս ելույթը դատարանում ես էդ էլ իրան խորհուրդ կտամ, որտեղ լավ կլիներ, որ մեկը լիներ իր կողք, իրան ասել, որ ինքը չխոսա, որտեղ իր ամեն խոսք առիթ է տալու, որ հաջորդ դատական նիստերին ես դրանք հակադարձ եմ, երբ որ կանգնում են այդ կողմի ժողովուրդը ու խոսում են, որ խափանման միջոց կիրառելը, փոփոխելը որևէ վտանգներով հղիչի, որովհետև որևէ մեկը չի էլ պատրաստվում գնալ երկրից, մի բան արստեմ էլ, այս Վահագ Հարությունյանը կաս տերերն է մի տեղական ընդեղ էր պաղկվել էր, այդ ինքը չգնաց, այն Միքայել Հարությունյանն է չգնաց, թո սրանց հենց բաց թողես, սրանք առաջի փախնողն է, որովհետև իրանց հորական տունը ՌԴ-ում է, այնտեղ է իրանց, այդ որ մեկը չփախա, որ այդ իրանք չեն ծնես Միրան Պողոսյաններին, հա, իրանք չեն ծնել դրանց բուլկի արամներին, կամ մենք մեր տներից էինք բերել, դրանց այդ հայտարարությունները դա ընդհանրապես հիմնազուրկ է, եւ երբ որ ինքը ասում է բոլորը գիտեն, որ բոլորը ինչ որ գիտեն, ես իր համար իրականում ցավում եմ եւ իր ընտանիքի անդամների համար, որտեղ եթե 50 հոգի իրանց փշիմ-փշիմ անելով փողերն են տանում, որ խոսան, թող մի հատ դուրս գան փողոց ու մարդկանցից տեսնեն էլի, եւ մարդ պետքա մի քիչ
այդ կարգի անպատկառություն չի կարելի ցուցաբերել տուժողների, դուք տեսել եք այս կողմը նստած տուժողների աչքերի արտահայտությունը, դուք տեսել եք այդ մարդկանց դեմքը եւ ասաց, որ հարգում եմ Արտեմեկյան իրադարձությունների հետևանքով հարազատ կորցրած անձանց, բայց այս դատավարությունը կապ չունի զոհերի հետ եւ այս դատավարությունը կապ ունի Հայաստանի 3 նախագահների ընդհանրական եւ հետ ընտրական խնդիրների հետ, մեկը ընտրվել էր, մյուսը չեր ընդունում ընտրությունը եւ երրորդը պետք է ինչ-որ մի կերպ կարգու կանոն հաստատել։ Այդ մի կերպ կարգու կանոն հաստատելը պետք էր 0030 նոթրաման, պետք էր Ղարաբաղից զորքեր բերել, պետք է հետո ապացույցները կեղծել, թամփուշները փոխել, մեքենաները համարները փոխել, սեփական ժողովրդի չէ, այստեղ սուտ եմ ասում, Քոչարյանը սեփական ժողովրդի վրա չի գրակել, ինքը մեր ժողովրդից չի, ես ուզում ասել սեփական եմ ասում, սա այն մարդն է, այո, ինքը սեփական ժողովրդի վրա չի գրակել, ինքը օտար է, ինքը օտարի ֆսիխոլոգիայով եկավ, օտարի ֆսիխոլոգիայով գույքազրկեցին Հայաստանը, քանդեցին այս երկիրը եւ օտարի ֆսիխոլոգիայով ցույց տվեցին զենքի ուժը եւ այն որ ասում է կոնցերտնի ակոնչին, սրանք այդ կանյեցից վախում են, որ ֆիլմի վերջում գրում է կանյեց վախենում, բայց ինքը չի ասում, ինքը այդ կանյեցին վաղուց է հասել։